Հոկտեմբերի 20-ից 26-ը Երևանում կայացած Երջանիկ մանկություն խորագրով Հանրապետական մանկապատանեկան թատերական 13-րդ փառատոնին Ստեփանակերտի մանկապատանեկան ստեղծագործական կենտրոնի թատերական խումբն այս անգամ ներկայացել է Աքսակովի Ալվան ծաղիկը հեքիաթի բեմականացմամբ։ Այս տարի փառատոնին մասնակցել է 30 թատերախումբ Երևանից, Ստեփանակերտից եւ Հայաստանի տարբեր մարզերից։ Արցախի թատերական ստուդիայի ելույթը փառատոնի կազմակերպիչների եւ հանդիսատեսի բուռն ընդունելությանն է արժանացել։ Երեխաներն են շատ գող, կազմակերպիչներն են շատ գող։ Գլխավորը այն է, որ մեր երեխաները Արցախը ներկայացրել են շատ բարձր մակարդակով։ Ես ցավում եմ, որ մենք երրորդ անգամն ենք մասնակցում, այսինքն շատ ենք ուշ սկսել մասնակցել, բայց տարի գնալով մեր խումբը ավելի լավ է նախապատրաստում այդ նռանհատիկ փառատոնին։ Ես չի ասի, թե ինչ որ լավ պիես ենք վերցրել դրանից է։ Ուղղակի մեր երեխաները շատ շնորհքով երեխաներ են, ես կասեի ապրեք մեր սաները, որ կարողանում են իրենց դրսևորել բեմում, ինչպես որպես թե պրոֆեսիոնալ դերասաններ, եւ դա ինձ շատ է ուրախացնում։ Այն, որ Ալվան ծաղիկը տարբերվում էր մյուս ներկայացումներից երաժշտությամբ, գեղեցիկ բեմական հագուստով, դեկորացիաներով եւ ամենակարևորը խաղով, առանց ավելորդ համեստությամբ պատմում են նաեւ ստուդիայի շնորհալի սաները։ Այնտեղ մենք շատ ներկայացումներ դիտեցինք, բոլորն էլ լավ էին, բայց բոլորից ամենից շատը մեր ներկայացումը տարբերվեց։ Երևի երաժշտության առումով կամ դեկորացիաների կամ հագուստով կամ միգուցե մեր խաղով բեմադրությամբ շատ ընդհանուր շատ լավ էր ու դահլիճը իրենց էմոցիաները մեծ բարձր ծափողջներով դիմավորեցին այդ ամենը։ Երվանդ Մանարյանը, ով նռանհատիկի նշանավոր հյուրերից է, մեզ շնորհեց գովասանագրեր եւ մրցանակներ։ Մենք շատ գոհ մնացինք այդ ամենից եւ իմ կարծիքով նռանհատիկը կազմակերպված էր բարձր մակարդակի վրա։ Աշակերտների շրջանում գնալով ավելանում է հետաքրքրությունը թատերական արվեստի նկատմամբ եւ դա արտահայտվում է ստուդիա հաճախող սաների տարեցտարի թվի աճով։ Այսօր ստուդիան ունի 48 պատանի դերասան։ Լիահույս ենք, որ ստուդիայի առկայությամբ ժամանակի ընթացքում կլուծվի շատ ցավոտ խնդիրներից մեկը։ Մենք մեր պետական թատրոնի համար պատրաստում ենք ապագա փայլուն խաղում են երեխաները բեմում, արդեն թերապետում են բեմին։ Շատերը ցանկանում են իրենց կյանքը կապել բեմին, հետագայում, չգիտեմ ինչպես կստացվի, ոնց կստացվի, դա ապագան ցույց կտա։ Նման փառատոներին մասնակցելը ինչ խոսք նոր ազդակ է հաղորդում, նաև հանրապետությունից դուրս Արցախը ներկայացնելու հերթական հնարավորություն է։ Արդեն հաջորդ տարվա համար ստացել են մասնակցության հրավեր, որին ամեն անգամվա նման մեծ պատասխանատվությամբ են վերաբերվում։ Հուսով եմ մյուս տարի կհաջողվի, նորից կգնանք միասին նույն խմբով եւ նորից կարժանանանք նույն պատվին, նույն մրցանակների։ Հետագա ծրագրերի ու հաջողությունների մասին խոսելու ժամանակ կունենանք, իսկ մինչ այդ թատերական խումբը մտադիր է 1 տարվա աշխատանքով ներկայանալ նաև արցախցի հանդիսատեսին։ Պայմանավորվել ենք տնօրինության հետ, որ այս ներկայացումը ներկայացնենք քաղաքի դպրոցներում, գյուղերում։ Այս օրերին կենտրոնը բուռն ստեղծագործական կյանքով է ապրում։ Դեկտեմբերին պատրաստվում են մեծ շուկով նշել հաստատության ստեղծման 20-ամյակը, իսկ առջևում նոր ծրագրեր են։ Կենտրոնի տնօրենը խոսեց մի քանի կարևոր մրցույթներից, որոնք կայանալու են նոյեմբերին Երևանում։ Մեր փոքրիկ էստրադայի երգիչները մեկնելու են Երևան էստրադայի կոնկուրսի։ Նոյեմբերի 15-ին պատանի նկարիչներն են մեկնելու, այնուհետև նոյեմբերի 25-ին մեր պարախումբն է մեկնելու։ Գոհար Ռուստամյան, Մերուժան Հարապետյան, օր։